Հասարակական զուգարաններն ու աղբամանները պետք է համապատասխանեն նորմատիվներին։ Ոստիկանությունը տեղեկացրել է, որ ճանապարհների վրա համապատասխան խախտումների դեպքում, երբ որ քաղաքացիներին դիմում են, իրենք հուշում են, որ համապատասխան աղբամաններ չկան։ Ըստ նորմատիվի գազալցակայանը, սննդի օբյեկտը եւ բոլոր հասարակական օբյեկտներին նախատեսված էր, որ պետք է ունենան համապատասխան որակի զուգարաններ, աղբամաններ եւ այլն։ Մարզպետներին, համապատասխան բոլոր ծառայություններին, ովքեր որ դրանով զբաղվում են, ուղղակի այն նորմատիվը, որը դրել ենք, պետք է դարձնել օգտագործելի։ Գործադիր մարմնի ղեկավարին անհանգստացրել է նաև պարենային ու ոչ պարենային արտադրանքի փորձարկման լաբորատորիաները։ Նախնական մոնիթորինգի արդյունքում հայտնաբերվել են տվյալներ, որոնք կարող են հանդիսանալ լաբորատորիաների գործունեությունը դադարեցնելու կամ կասեցնելու հիմք։ Շատ ուշադիր պետք է լինենք, որպեսզի մեր չինովնիկը իրան չափազանց կարևոր չզգա։ Մենք լաբորատորիաները լիբերալիզացրել ենք, որպեսզի բիզնես անող մարդկանց հնարավորություն տանք ինքը ընտրի։ Մյուս կողմից մենք այդ լաբորատորիաների հավաստիության վրա պետք է վստահ լինենք, որ որևէ այլ երկրում դա մեր վարկանիշը չի գցում։ Մարզերի ու համայնքների զարգացման պլանը մշակելու, այնտեղ կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու, բիզնես միջավայրի զարգացմանը նպաստելու համար մարզպետարաններում կանցկացվեն խորհրդատվություններ։ Պետք է ցանկ եւ ժամանակացույց ունենանք, անցկացնել կառավարության նիստի նման մի խորհրդակցություն, որը նվիրված է մարզին, ինչի չեն գրում արտահերթ կառավարության նիստ, որպեսզի ամբողջ անձնակազմով չգնանք, այլ գնանք այն կազմով, որը որ խնդիրները մարզպետը բարձրացնում է այնտեղ։ Մարզերի հողօգտագործողները կստանան նաև մատչելի գնով դիզվառելիք գարնանացանի համար։ Այդ ծրագրի համար 171 միլիոն 500 դրամ սուբսիդիա կտրամադրվի։ Վարչապետը հաստատեց նախագիծը, բայց նկատեց, ուշացրել են հարցի ընդունումը։ Իրականում, այո, գարնանացան գործի աշխատանքներին ուշացրել ենք։ Դե լավ չենք արել, էլի։ Լավ չենք արել ուրեմն։ Գործադիր մարմնի մեկ այլ որոշմամբ էլ Քաթարի Հանրապետության քաղաքացիները Հայաստան մուտք կգործեն առանց վիզայի։ Կառավարությունը կշարունակի քննարկել մի շարք երկրների քաղաքացիների համար դեպի Հայաստան մուտքի վիզայի ազատականացումը զբոսաշրջությունը զարգացնելու համար։